Amen. Amen. Սիրելի ծրագրողներ, նորից ողջունում ենք ձեզ ամենքից, մայրաթոսուն մեջ միացնում, գիտեք, որ այսօրվա մեր ասուլիսի թեման մայր տաճարի վերահսկում և միօրինակն է, որոնք որ առաջիկայում նախատեսվող այդ սրբազան արարողություններն են։ Ձեզ այսօրվա մեր բանախոսները մայր տաճարի վերահսկման, միօրինակության և հարակից միջոցառումների հանձնախմբի արարողությունի կազմակերպման հանձնախմբի ատենապետ Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանն է և միջոցառումների և հրատարակությունների հանձնախմբի ատենապետ Նաթան արքեպիսկոպոս Վարդանյանը։ Սրբազան հայրերը կներկայացնեն կատարված աշխատանքները միջոցառումների հետ կապված և վերջում կարող եք ձեր հարցերը նաև ուղղել սրբազան հայրերին։ Շնորհակալություն, նախ շատ տպավորված եմ մեր լրատվան միջոցների հետաքրքրվածությամբ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր մասնակցության համար այս միջոցառումների լուսաբանման աշխատանքներին և շնորհակալ եմ, որ ընդառաջել եք մեր հրավերին և մասնակցում եք այսօր կազմակերպած մամլո ասուլիսին։ Առիթը իհարկե արդեն մենք հայտարարել ենք, մայր տաճարի վերահսկումն է և նորոգության արարողությունը, իրադարձություններ, որոնք վերջին տարիների մեր եկեղեցական ազգային կյանքում չափազանց կարևոր նշանակություն ունեն։ Իհարկե անկախ նրանից, որ վստահ եմ դուք ինքներդ էլ ծանոթ եք խորհուրդներին, մայր տաճարի, ինչպես և նորոգության, այնուամենայնիվ պատե առիթ օգտագործելով ես կուզեի վերստին մեկ անգամ ևս արձանագրել դրանց կարևորությունը, դրանց հոգևոր, ազգային, բարոյական, նաև համամարդկային նշանակությունը ընդգծել մեր այսօրվա կյանքում։ Երբեմն մայր տաճարը, ոչ երբեմն, ավելի հաճախ մայր տաճարը ներկայացնում է որպես քրիստոնյական ինքնության դրոշ, բայց իրականության մեջ այն ավելին է, քան քրիստոնյական ինքնության դրոշմը, այն ընդգրկում է մեր ողջ ազգային պատմություն։ Մենք արդեն այս մասին առիթ ունենալու ենք խոսելու և վստահ եմ թերթոնները, որոնք ձեզ բաժանված են, այնտեղ ևս արձանագրված կգտնեք։ Մայր տաճարի կառուցումը կապված է տակավին Նոյ նահապետի հետ, հետո Հայկ նահապետի հետ և ավանդաբար այդ սրբությունը նվիրագործվել է քրիստոնեության կողմից, Գրիգոր Լուսավորչի կողմից։ Ինչու եմ ես այս պարագան շեշտադրում, շեշտադրում եմ նրա համար, որպեսզի այն արհեստական ջրբաժանը, որ փորձ է արվում ստեղծել նախաքրիստոնեական հայերի և քրիստոնեական հայերի միջև, ըստ էության կեղծ է։ Եվ մի աստվածությունը եղել է ընդհանրապես մեր հայկական ինքնության բաղադրիչ մասը և մայր տաճարը դրա կարևորագույն առանցքային խորհրդանիշներից մեկն է։ Եվ հենց դրա համար մենք ընտրել ենք այս միջոցառումների համար որպես կարգախոս դրոշմ ինքնության։ Ինքնության մասին դիսկուրսը դուք շատ ծանոթ է ձեզ, չափազանց տարբեր կերպարանքներ է ընդունում։ Երբեմն ասում եմ, որ ինքնությունը ամփոփող ստատիկ իրողություն չէ և ճշմարիտ է, որ ինքնությունը ժամանակների հետ որոշ առումով ընկալման տեսանկյունից փոխվում է, բայց ինքնության մեջ գոյություն ունեն բաղադրիչներ, որոնք ամփոփող են։ Եվ այդ ամփոփող բաղադրիչներից մեկն էլ հենց թերևս առաջինը մեր կրոնական պատկանելությունն է, մեր կրոնական ինքնությունն է։ Օրինակ, դժվար է մեր ինքնությունը պատկերացնել առանց մեր քրիստոնյական, միաստվացյան, այսպես ասած, բաղադրիչ։ Նույնը վերաբերում է լեզվին, նույնը վերաբերում է հայրենիքին, հայրենիքին այն առումով, որ ինքնության բաղադրիչ համարվում է միասական կենսատարածքի ընկալումը նույն ազգի զավակների կողմից։ Նույնը վերաբերում է նաև բարոյական ընկալումներին և բարոյական արժեհամակարգին։
Մեկ խոսքով, սա այն արժեքային ընդհանուր համակարգն է, որ մեզ ընդհանրացնում է։ Եվ եթե այսօր մեր հասարակության մեջ գոյություն են որոշակի տարընթերցումներ, որոշակի անջրպետեր, որոշակի բևեռացումներ, իմ խորին համոզմամբ, դրանք ինքնության վերաբերյալ ընդհանուր ընկալումների մեջ տեղ գտած վրիպումներից են և սխալներից են։ Ինչ վերաբերում է միրոնորդությանը, միրոնորդությունը ևս մեր ինքնության անբաժանելի մասն է, միրոնը անբաժանելի մասն է, և երևի թե քաջածանոթ եք բոլորդ էլ այն պնդմանը, որ շատերը ասում են, քանի դեռ միրոնը չի ընդունել, չհայացավ։ Այսինքն միրոնը դառնում է մեր ընդհանրական միության խորհրդանիշներից մեկը, կարևորագույն խորհրդանիշներից մեկը։ Եվ նորից վերադառնալով մեր կարգախոսին, կրկին անգամ ուզում եմ հիշեցնել, որ մեր այս երկու իրադարձությունները, տաճարի վերահոծումը, տաճարը որպես խորհրդանիշ և միրոնը մեր ընկալումների մեջ, մեր ինքնության կարևորագույն առանցքային խորհրդանիշերից և դրոշներից են։ Կարծում եմ այս նախաբանից հետո ընդհանուր, եթե Նաթան Սրբազանը հավելումներ կունենա, խնդրեմ, այլապես կարող ենք անցնել հարցերի փուլին։ Ներողություն, չեմ տես։ Ես իհարկե սպասում եի այս հարցին։ Ձեր հերթին դուք ձեր հարցը կտաք։ Ես իհարկե սպասում եի այդ հարցին իշխանությունների մասնակցության վերաբերյալ։ Պետք է ասեմ, որ սա ամենից կարևոր հարցերից մեկը չի այս ընդհանուր իրադարձությունների մեջ, բայց քանի որ հարցը հնչել է, ես այդ հարցին իհարկե կպատասխանեմ։ Մենք հրավերներ ուղել ենք բարձրաստիճան պաշտոնյաներին, այս պահի դրությամբ իրենց մասնակցության վերաբերյալ սպառիչ պատասխաններ չունենք։ Միայն ազգային ժողովի նախագահի կողմից սպառիչ պատասխան է տրվել, որ թե որ չի մասնակցելու։ Ինչու են գրավիրել, չէ՞, կարծեմ այդ հարցն էլ հնչեց։ Անկեղծ ասեմ, մեզ մոտ էլ տարակույսներ եղել են իշխանություններին հրավիրել, չհրավիրելու հետ կապված, պայմանավորված եկեղեցու և իշխանությունների հարաբերությունների ներկա բնույթով։ Եվ հաշվի առնելով հենց այդ հանգամանքը, իշխանություններին հրավիրելու նպատակահարմարության խնդիրը քննարկվել է եկեղեցում ամենաբարձր մակարդակով՝ Գերագույն Հոգևոր Խորհրդի ժողով։ Գերագույն Հոգևոր Խորհրդի ժողովը վերջնական եզրակացության է եկել, որ այո, պետք է հրավերները ուղղեն։ Ինչպես համատեղել եկեղեցու դիրքորոշումները իշխանություններին հրաժարվելու հորդոր ուղղելու և հրավեր միաժամանակ ուղել։ Ես կարծում եմ այս հարցերը շատ հստակ պետք է տարանջատվեն, միջոցառումներին, համազգային արարողություններին, իշխանություններին հրավիրելը բացարձակապես չպետք է մեկնաբանել այն իմաստով, որ եկեղեցին հրաժարվել է իր դիրքորոշումներից և եկեղեցին ամբողջական լոյալություն է դրսևորում այն քաղաքական գծի նկատմամբ, որը որդեգրված է իշխանությունների կողմից։ Եկեղեցին շարունակելու է իր դիրքորոշումները, իր մտահոգությունները արտահայտել բոլոր այն դեպքերում, երբ դրա անհրաժեշտությունը կգտնվի։ Ինչպես, ինչ առնում։ Այդ պահանջը, երբ որ հնչել է, այդ պահանջին հակառակող որևէ այլ թեզ մինչև այս պահը չի ներկայացվել։ Ինչ վերաբերում է Միքայել Սրբազանի կողմից արված արտահայտության ձերվկայակոչմանը,
Ես ուղղակի խնդրեի ձեզ եկեղեցու դիրքորոշումներին ծանոթանալ Գերագույն Հոգևոր Խորհրդի հայտարարություններում և Միքայել Սրբազանի մեկնաբանությունները դիտարկել իր հարցազրույցի կամ իր խոսույթի ամբողջական կոնտեքստում, մասնավոր դիտարկումների վրա չկենտրոնանալ։ Ես կարծում եմ Միքայել Սրբազանը բավական ինտենսիվ շփվում է լրատվամիջոցների հետ և ինքը առիթ կունենա անդրադառնալու այդ հարցին։ Բայց ես որևէ ձևով Միքայել Սրբազանի դիտարկումները չեմ ցանկանում մեկնաբանել և ոչ էլ դա դիտարկում եմ որպես նահանջ իր նախնական դիրքորոշումից։ Պարզապես պետք է իր դիտարկումները նկատի ունենալ իր դիրքորոշումների ամբողջական ներկապնակի մեջ։ Ներկայացեք, խնդրեմ։ Ես նորից պիտի վերադառնամ նույն պնդմանս, որ եկեղեցու պաշտոնական դիրքորոշմանը պետք է ծանոթանալ Գերագույն Հոգևոր Խորհրդի հայտարարությունների մեջ։ Եվ երբ որ դուք վկայակոչեցիք ցեղասպանության հուշարձանի առջև իմ ելույթը, եթե ուշադիր եղել եք, ես խոսել եմ երևույթների մասին, անձնավորվածություն չկա։ Մենք խոսում ենք գոյություն ունեցող մեղքերի, արատների, սխալընթացների մասին։ Եթե մենք նզովքի մասին խոսում ենք որպես ինստիտուցիոնալ երևույթ, ապա այդ ինստիտուցիոնալ երևույթը կյանքի է կոչվում համապատասխան գործի հակազմերով։ Մինչդեռ Ծիծեռնագաբերդի բարձունքում իմ հնչեցած խոսքը վերաբերում էր միայն ինձ և իմ դիտարկումներն էր, իմ գնահատականներն էր, և խոսքը գնում էր բոլոր նմանօրինակ երևույթների մասին։ Եվ չեմ կարծում, այստեղ զուգահեռներ անցկացնելու անհրաժեշտություն կա, և չեմ կարծում, որ պետք է այդ հրավիրելու և Ծիծեռնագաբերդի խոսքում կատարված շեշտադրումների միջև այդպիսի անջրպետ և ջրբաժան տեսնել։ Ձերը պաշտպանողը, դեպի պատմության ալիքը ճանապարհորդող ուղեկցողը, բայց այսօր պատմական ու իրական Հայաստանների կեղծ տեղել է ներդրում իշխանությունը Փաշինյան Վերանը, ասում է, որ ամեն դեպքում երկիրը պետությունը լավ ապրելու համար է, և այլի ասել կրկնդալով է պատմական ձեր։ Եկեղեցու դիրքորոշումն է, և աշխատողական պատճառի ժամանակ խոսեցիք բարոյական և գաղափարական ընդհանրությունների բարակային համերաշխության մասին, ինչպես է պատկերացնում այս իրավունքը ժամանակով այդ ընդհանրությունը, հնարավոր է իշխանությունների հետ իշխանամերձ տարբեր շրջանակների հետ գնալ ընդհանրությունների, եթե մեր ազգային պատկերացումը ուղղակի ուղղակի մասին է, բայց մարդիկ ունեն մտահոգություններ, օգտված Արցախ և նաև պատմական Հայաստանի երազանքը։ Ընդհանրապես բոլոր տեսաբանները քաղաքագիտության պետության նպատակների մեջ սահմանել են հիմնականում երկու առանցքային գործառույթ։ Մեկը երկրի քաղաքացիների բնակիչների անվտանգության ապահովումն է սպառնալիքների արտաքին, և երկրորդը հանրային համերաշխության ապահովում։ Հետագային պետության նպատակների հիմքում դրվել են նաև այլ
հասկացություններ, այլ տեսլականներ։ Նու կապված ժողովրդավարակության պրոցեսի զարգացումների հետ։ Պետությունը պետք է լինի սոցիալական, պետք է լինի իրավական, պետք է լինի ժողովրդավարական եւ այլը, բայց առանցքային գոյաբանական հիմնական նպատակները երկուսն են. անվտանգության ապահովում եւ հանրային համերաշխության ստեղծում, որովհետեւ եթե դու չունենաս անվտանգ միջավայր, ավելորդ է խոսել ժողովրդավարությունից, իրավականությունից, սոցիալական ապահովվածությունից։ Ինձ համար շատ պարզ, աքսիոմայի նման պարզ իրականություն է, եթե իշխանությունը ձախողում է գոյաբանական խնդիրների լուծման առաքելության մեջ, ինքը դառնում է սպառնալիք պետության համար։ Այս մասին ասված է։ Եվ այս ըմբռնումները նոր չէ, որ շարադրվում են։ Ես իհարկե չէի ուզի մեր այս տոնական միջոցառումների, իրադարձությունների նախորյակին այս թեմաների վրա այդպիսի լայն շեշտադրումներ կատարել, բայց որպեսի չմեղադրվեմ նաև հարցերից խուսափելու մեջ, ուղղակի ուզեցի անդրադառնալ։ Ես ուղղակի մեկ անգամ արձանագրեցի, որ հրավիրած լինելը որևէ ձևով դիրքորոշումների փոփոխություն չի նշանակում։ Մենք համենայն դեպս դուք կհիշեք Հայաստանի Հանրապետության վերջին անկախության պատմության շրջանում եւ ողջ եկեղեցու պատմության ընթացքում եկեղեցին աջակից է եղել պետությանը իշխանություններին։ Այո, երբեմն մենք տարբերակում ենք իշխանությունները պետությունից, իշխանություն, պետություն հասկացությունները տարբերակում ենք, բայց այդ սահմանագիծը շատ նուրբ է։ Չափազանց դժվար է իշխանությունների նկատմամբ քննադատություն ուղղել առանց մտահոգություն ունենալու, որ պետությանը չես վնասի։ Բայց երբ իրավիճակը հասնում է այնպիսի հանգրվանի, երբ այլ ընտրանք չկա, նշանակում է պետք է գնալ այդ ճանապարհով։ Եկեղեցին միշտ պատրաստականություն ունեցել է աջակցել իշխանություններին։ Վկան, եթե ավելի հեռու չգնամ, վերջին 30 տարիների պատմությանը, որի համար երբեմն նաև մեզ մեղադրել են իշխանահաճության մեջ, բայց մեզ առաջնորդող գաղափարը բացարձակապես իշխանահաճությունը չի եղել։ Պարզապես մեզ առաջնորդող գաղափարը եղել է նեցուկ լծակից դառնալ իշխանություններին, լուծելու համար այն գոյաբանական հիմնախնդիրները, որոնք ծառացած են եղել մեր հարցերը, որոնցից առաջինը հենց Արցախի հարցն է։ Չտավալվեմ այս ուղղությամբ և խնդրում եմ, եթե այլ բնույթի հարցեր կան, որպեսզի մեր զրույցի ամբողջական շեշտադրումները չգնան այդ թեմային, նաև այլ հարցեր ինչ ես ներ։ Ես։ Եթե լրացում կան։ Ես։ Հարցին մյուս մասին կպատասխանեմ, իրական և պատմական Հայաստանի հետ կապված, բնականաբար մեզ համար անընդունելի է նման թեզը, որը արհեստական է և որը ոչ միայն արհեստական է, այլև շատ վտանգավոր է։ Գիտեք, պատկերացրեք անհատ, ոչ թե մի ամբողջ ազգ կամ ժողովուրդ, երբ կորցնում է իր հիշողությունը, այսինքն իր պատմական մասը կորցնում է։ Նման մարդկանց մենք ասում ենք, որ հիվանդ է տարբեր տեսակի դիագնոզներով, և վերջո շատ լավ գիտենք, թե ինչ է վիճակը այդ անձնավորության։ Վտանգը իրականի և պատմականի այն է, որ եթե պատմականը մենք մեզնից հեռացնում ենք, ուրեմն մենք ջնջում ենք մեր պատմական հիշողությունը, մենք դրանով նաև փոխում ենք մեր գենետիկ հիշողության գենետիկ կոդը։ Իսկ ինչի համար է արվում սովորաբար հիշողության ջնջումը, օրինակ այսօր բոլորը թամակարգիչով զբաղվում է, գիտեք, որ հիշողությունը սկսում են մաքրել, որպեսի մեջը նոր ինֆորմացիա դնելու տեղ մնա, իսկ այդ նոր ինֆորմացիան դնում են նոր ձևով աշխատելու համար։ Ազգը երբևէ այդ ինֆորմացիայի փոփոխության կարիքը չունի, բնականաբար մեր պատմական հիշողությունը մեզ համար առաջընթացի
նպատակով է մնում, այլ ոչ թե ինչպես որ այսօր ասում են, մենք 21-րդ դարում ենք, բայց դեռևս ասենք թե ամեն քայլափոխին խաչքար ենք դնում, մի հատ խաչքարել մեր երեխաների վզից կախենք, ոտքերից կապենք, այսինքն առաջընթացից հեռու պահենք։ Քավլիցի հայ առաքելական եկեղեցին իր պատմական բոլոր շրջաններում եղել է քրիստոնեական եկեղեցիների մեջ ամենա առաջադեմ ժամանակակիցը, եթե պետք լինի կարող եմ միջնադարից նույնիսկ օրինակներ բերել, և այսօր էլ հենց այդ պատմական հիմքի վրա է շարունակում իր կյանքը և իր ժողովրդի կյանքը, պատկերացնում է միայն դրանով։ Սրբազանը հիշեց Արցախյան շարժմանը, եթե մենք չունենայինք այդ մեր հիշողության մեջ պահած, մենք չէինք լինի պահանջատեր, եթե մենք մեր հիշողությունից կորցնենք մեր արևմտյան Հայաստանը, մենք ուրեմն կորցնելու ենք արևմտյան Հայաստանի ներքին որևէ ժամանակի համար իրականանալիք պահանջատիրությունը։ Ի վերջո, եթե մենք մեր պատմական հիշողությամբ կորցնենք ու ջնջենք հայոց ցեղասպանությունը, որ ընդամենը 100 տարի առաջ եղել, ուրեմն մենք այսօր համակերպվում ենք, որ կարելի է ցեղասպանություն անել և մեզ կարելի է կոտորել, և մենք դա կարող ենք համբուրժել, ինչպես որ շատ ու շատ տարբեր երկրներ համբուրժում են մյուս ժողովրդների և երկրների համար։ Ամեն վարագային կարծում եմ, որ այսքանը բավական է, նորից ուզում եմ շեշտել, որ հայ առաքելական եկեղեցին ավանդապահ եկեղեցի է, պատմությունը պահող եկեղեցի է, բայց երբեք կոնսերվատիվ չի եղել և երբևէ հետադիմության որևէ գործունեություն չի ունեցել։ Մեկ օրինակ ձեզ բերեմ, որ միջնադարում 12-րդ դարում Կոստանդիանոս բարձրաբերձի կաթողիկոսը, տեսեք երբ, կաթողիկոսը կոնդակով թույլատրել է դիահերձումը բժշկության զարգացման նպատակով իշա ժողովրդին։ Կարծում եմ այս մի օրինակը միակը չէ։ Ես հասկանում եմ, որ դուք Միքայել Սրբազանին շատ եք սիրում և ես ձեզ սերը ավելիով վայելում եմ, դժգոհ չեմ, հասկանում եմ, որ Միքայել Սրբազանին շատ եք սիրում և ուրախ եմ դրա համար և դրանով եմ պայմանավորում Միքայել Սրբազանի հարցազրույցներից ձեր մեջբերումները։ Ես իհարկե ձեռնպակ կմնամ Միքայել Սրբազանի ասասները մեկնաբանելուց, միայն բավարարում եմ ես իմ տրամադրության տակ եղած տեղեկությունները ձեզ փոխանցել։ Ուրեմն, այն կանխավարկածը, որ գումարներ կարող են փոշիացվել և այլն, կարծում եմ այդ խոսույթից մենք պետք է հրաժարվենք, հաշվի առնելով այն հանգամանքը, թե ու մասին է խոսքը ընթանում։ Երկրորդը, ինչու երկար տևեց մարտաճարի նորոգությունը։ Իրականության մեջ որոշակի շփոթ կա մեր հանրային ընկալման մեջ։ Մարտաճարի շինարարությունը ըստ էության սկսվել է 2017 թվականին, երբեմն ասում են, որ 12 թվականից, 12 թվականից մինչև 17 թվականը ուղղակի ուսումնասիրական աշխատանքներ են արվել, նախագծան նախահաշվային աշխատանքներ են արվել, և մարտաճարի վթարայնությունը շատ պատահաբար է բացահայտվել։
Հավանաբար այս պատմությունը ծանոթ կլինի ձեզ, որ երբ որ անհրաժեշտություն առաջացավ Մայրտաջարի տանիքի գմբեթի վրայի խոտերը հեռացնել, դրանք պարբերաբար արվում էին։ Պարզվեց, որ այդ ճաքերը խորանում են մինչև հիմքեր, և խոտերի առկայությունը տանիքի վրա ընդամենը փոքր մտահոգություն էր։ Իրականության մեջ պարզվեց, որ Մայրտաճարը ուղղակի վթարային վիճակում է։ Եվ այս 5 տարիներին ուսումնասիրվել են, թե ինչ ճանապարհով, ինչ ձևով հնարավոր է այդ նորոգությունը իրականացնել։ Խնդիրը ավելի բարդանում էր պայմանավորված նաև այն հանգամանքով, որ Մայրտաճարը ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցուցակում։ Իսկ եթե ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցուցակում ներառված է, դա լրացուցիչ պատասխանատվություն է առաջացնում, և ՅՈՒՆԵՍԿՕ-ն պետք է որոշակի համաձայնություններ տրամադրի, որ կարողանա այդ նորոգությունը անել։ Հիմա ես ալտերնատիվ սցենարը չունեմ, թե նմանօրինակ մի կառույց, մի տաճար կառուցելու համար կամ նորոգելու համար արդյոք ավելի կարճ ժամանակամիջոցում հնարավորություն կար անելու։ Դժվարանում եմ ասել, դա մասնագետները պետք է ասեն, իսկ մասնագետները ամբողջապես ներգրաված են եղել այս աշխատանքներում, և մասնագետներն է, որ այս աշխատանքները իրականացել են։ Ես կարծում եմ, որ ժամկետը օպտիմալ է, իհարկե մեր բոլորից էլ երկար է թվում այս ժամանակահատվածը, բայց ընդամենը թվում է, կարծում եմ, օպտիմալ ժամանակահատված է եղել, եթե հաշվի առնենք մի շարք հանգամանքներ խոչընդոտող։ Դուք գիտեք, որ այդ շրջանը զուգատիպես նաև համավարակի շրջանին, պատերազմի շրջանին, ներքաղաքական որոշակի լարվածությունների շրջանին, այս ամեն ինչը իհարկե ազդել է Մայրտաճարի նորոգության աշխատանքների վրա։ Այսքան։ Ես Սրբազանը արդեն ասաց, որ 17 թվականից է սկսվել բուն շինարարական աշխատանքները, բոլորը դել այդ տեղյակ է, որովհետև 12-ից 17 թվականները տաճարը բաց է եղել, և եթե հիշում եք, նույնիսկ 16 թվականին հորոնի պահին են կնդունել այդ տաճարում, որից հետո նոր սկսվել է այդ հիմնավոր նախագծումներից և հաստատումներից հետո այդ աշխատանքները։ Դուք նորից էլի խոսեցիք ֆինանսական կողմի մասին, այն, որ մենք տեղյակ չենք, դա անշուշտ սխալ ինֆորմացիա է ձեզ համար, բնականաբար բոլորը տեղյակ չեն լինելով, բայց ամեն պարագային ես օրինակ շատ բաների տեղյակ եմ, որպես վանական խորհրդի ատենապետ, որովհետև այդ բոլոր թղթեր, հաշիվներ և այլ և այլ անցնում են վանական խորհրդի միջոցով, շատ բաների տեղյակ եմ։ Եվ երկրորդը, անշուշտ ինչ խոսքն է մամուլի մասին, թե մամուլը իրավունք ունի նյութական և այլ և այլ, անշուշտ ես հասկանում եմ նաև, որ մամուլի շուկայում կոռուպցիոն ռիսկերով նման նորությունները շատ ավելի հետաքրքրական են և արժեքավոր են, սա խնդիր չէ։ Մամուլը անշուշտ իրավունք ունի, և հատկապես մամուլը իրավունք ունի այնտեղ, որտեղ որ պետք է ստուգի հարկատուների տրված հարկերի միջոցով ստեղծված բյուջեն, ինչպես է ասել։ Սա բնականաբար ձեր իրավունքն է։ Մյուս կողմից մեր բարերարները, որոնք տալիս են այդ գումարները, իրենք կարծեմ, թե ձեզնից ավելի իրենց տրված գումարների հետքերով գնում են, և ի վերջո, եթե մի ամբողջ պատկերը կուզեք իմանալ, այդ պատկերը կարող ենք իմանալ, երբ այս տարվա վերջին Երագույն ոգևոր խորհրդին հաշվետու ժողով կլինի, և հաշվետվությունը կլինի Մայրտաճարի և ընդհանրապես այս ամբողջ շրջակայքի նորոգությունների հետ կապված։ Մի փնտրեք կոռուպցիոն ռիսկերը այնտեղ, որտեղ որ չկան, որովհետև միևնույն է, սենսացիա չեք գտնի, եթե լինի էլ կարող է ինչ-որ հնարավոր մտածածին բաներ լինել։ Սա
Ուրեմն երկու հարցի պատասխանեցի, որից որ նաև ուրիշներն էլ տեղյակ չեն և միանձնյա չեն։ Բացի դրանից նաև ասեցիք, որ երկար ժամանակ տևել է, որը որ կարող է ենթադրել նաև որոշակի գումարների ծախսերի հետ կապված։ Հարցը նրանում է, որ յուրաքանչյուր գործ դատևի մի տարի, թե դատևի երկու տարի, ունի իր նախահաշիվը և ժամանակահատվածը երբևէ չի փոխում նրա արժեքը։ Սա է, թող շատ հստակ լինի, որ այսքան տարի տևելուց նյութական ոչինչ չի փոխվում, յուրաքանչյուր գործ այս ամեն ինչը մանրամասը, նույնիսկ ամենապարզ կաթողիկոսական գահերի վերանորոգությունները ունեն իրենց նախահաշիվները, և երբեք այդ նախահաշիվներից չեն կարող շեղում ունենալ։ Խնդրում եմ։ Ներեմ, ես Հաջաթյան, Սրբազան այլեր ավանդական խաղանակ է, հավատացյալ մանկությունը հետևում է, թե ինչպես է եկեղեցին ենթարկում ասպատակությունների իշխանությունների կողմից, ուտեք, որ Հարչապետ Նիկոլ Փաշինյանը տաղուշում իր նախագահական խորհրդի ժամանակ հայտարարեց, որ պետք է հոգևոր ֆեյլան ծնունդներ, ծնունդների եկածն չէ։ Նա հայտարարեց, ասաց, որ ղերակոտալական բուրդ է ասունանում, ես մի քանի խոսք ասեմ, ուղղակի ձեր առաջադրած այդ բոլոր թեզերի կապակցությամբ, չգիտեմ ինչի հիշողությանս մեջ միանգամից մնաց այդ քղամիտ բառը, քղամիտները սովորաբար քուրմերն են հակրում։ Մենք արդեն 2000 տարի է քուրմ չենք, եթե քղամիտ հակնող կա իրենց մեջ, սիրով կարող են հակնել և գնալ գառնիի տաճար։ Մյուսը, որ բարձրաստիճան հոգևորականներին ծունկի պիտի բերեն, խոնարհեցնեն իրենց։ Առաջ, ես այստեղ կուզեմ հիշել մեր երջանկայի հիշատակ Վասկեն Հարաչինի խոսքերից մեկը, որը կարող է այսպես աֆորիզմի նման լինել. Եթե Աստուծո առջև չեք խոնարհվում, ստիպված պիտի լինեք խոնարվել մարդու առջև, ընդրությունը ձերն է։ Մենք ընդրել ենք Աստուծո առջև խոնարվել, սամելով, որով կարծեմ ամեն ինչ ասված։ Վերջո ծունկի բերելու հարցը երբ որ կա, քան նման հայտարարություններ եղել է, մենք մեր պատմական հիշողությունը չենք կորցրել, թեև այդքան երկար չեմ ապրում, բայց արաբներն էլ են փորձել, պարսիկներն էլ են փորձել,
Սելջուկներն եւ այլ փորձել են ցունքի վերելու, բայց տեսնում եք, որ հայ առաքելական եկեղեցին մեր ազգի հետ միասին մշտապես հարություն է առնում, կամ ազգը եկեղեցու հետ հարություն է առնում, եւ որևէ մեկի առջև ոչ կխոնարհվի եւ ոչ էլ ցունքի կիջնի, բացի մեր Տիրոջից եւ Աստծոց։ Թող մտահոգվեն նրանք, ովքեր որ Աստուծո առջև չեն խոնարհվում եւ ցունքի գալիս։ Ինչ խոսքը նաեւ մեր հարաբերությունների մասին է, այս հարաբերությունները բնականաբար ունեին նաեւ նախընթացներ։ Ի վերջո ոչ մի բան միանգամից չի ծնվում, նույն այդ հեղափոխություն կոչվածներ միանգամից չի ծնվել, այլ ժամանակների ընթացքին հասունացել է, և այդ հասունացման ընթացքին մենք շատ լավ գիտեինք, թե խոցելի տեղերը որն է լինում, որից մեկը հայ եկեղեցին պիտի լիներ։ Չեմ ուզում բերել ինչ-որ հատուկ շեշտադրումներ կամ ապացույցներ, բայց ամեն պարագային իրենց ծրագրի մի մաս է կազմում։ Եթե հիշենք պատմական օրեն նորից, ես անընդհատ պատմությունը հիշողությունս Փառք Աստուծո, իմ տարիքին էլ շատ լավ է, մի բան էլ ավելի, եթե հիշենք բոլոր հեղափոխություններից հետո եկեղեցու նկատմամբ նոր իշխանությունները որոշակի վերաբերմունք են ունեցել, որովհետև վախ են ունեցել կիսելու եկեղեցու հետ միասին իրենց իշխանություն կոչվածը, որը որ եկեղեցու իշխանությունը չեն հասկանում, որ այդ իշխանությունը այս աշխարից չէ, ինչպես ասում է Տեր Հիսուս Քրիստոս. Մեր իշխանությունը այս աշխարից չէ, իսկ իրենց պատկերացրած իշխանությունը մենք երբևէ չենք ծգտի։ Ես մի նորից էլի ձեզ ասեմ, հետո Ստուրբազանը կշարունակի, երբ որ խոսում են եկեղեցին քաղաքականությամբ է զբաղվում, սա ամենասխալ թեզն է։ Քաղաքականությունը և քաղաքացիական դիրքորոշումն ու իրավունքը շատ բարակ մի սահմանն է, որը շատ անգամ աներևույթ է, որովհետև քննարկվելիք հարցերը, մտահոգությունները, խնդիրները բոլորը երկու տեղում են նույն, թե քաղաքական ասպարեզում և թե քաղաքացիական դիրքորոշման և քաղաքացիական իրավունքի ասպարեզում, նույնն է, բայց ինչով է տարբերվում, տարբերվում է նրանով, որ եթե մեկը զբաղվում է քաղաքականությամբ, ուրեմն դա ենթադրում է իր մեջ նրա վերջնական նպատակը քաղաքական իշխանություն ունենալու է։ Այդպես է, չէ՞, հուսակցությունները բոլորը ձգտում են վերջնական քաղաքական իշխանություն ունենալու։ Եկեղեցին այդ բոլոր հարցերով զբաղվում է իր քաղաքացիական պարտականության իրավունքի և կեցվածքի շնորհիվ, որով երբեք չի ենթադրվում, որ եկեղեցին հավակնություն ունի քաղաքական իշխանություն ունենալու, որը որ ոչ մի կերպ ցավոք այսօր չեն ուզում հասկանալ, և իրենք իրենց մեջ պարանոիդալ վախեր են դրում, չգիտես ինչու, չգիտես թե ինչու այդ վախերը անընդհատ կան։ Իսկ այդ մրցակցություն կոչվածը, հիշեք, նույն բոլշևիկյան հեղափոխությունից հետո ինչ եղավ, առաջինը ում խփեցին, առաջինը ում ուզեցին չեզոքացնել, բնականաբար եկեղեցուն ամբողջ սովետական միության տարածքով, որովհետև հակառակորդ են տեսնում կիսելու իրենց իշխանություն։ Մնացած Սրբազանի խնդրեմ։ Ես ընդամենը կուզեի անդրադառնալ ձեր դիտարկումներից մեկին, ապաշխարության մասին։ Անգերծորեն ասած, ես բացարձակապես չեմ վրդովվում և չեմ ներսրտում մեզ ապաշխարություն կոչանելու որևէ մեկի հորդորից։ Եթե որևէ մեկը մտածում է, որ ես հրեշտակ եմ,
ես իրան հուսախապ պիտի անեմ։ Եթե մեկը մտածում է, որ ես անսխալական եմ, իրան էլ խորով հուսախապությունը սպասում։ Իմ կողմից էլ բազմաթիվ սխալներ են թույլ տրվել, սայթակումներ են եղել, բայց խնդիրը այստեղ բոլորովին այլ է։ Լինել մեղավոր չի նշանակում կորցնել իրավունքը հանրային վտանգավորության, ճակատագրական սպառնալիքներ, պարունակող խնդիրների վերաբերյալ դիրքորոշումներ արտահայտելուց և դատապարտելուց։ Դա անել ենք ամեն մեկս և անել ենք։ Եթե մենք թերթենք մեր եկեղեցու ողջ պատմությունը, սրբերի պատմությունը, ես չգիտեմ, երևի նախախնամություն էր, որ ես երեք հենց մտքովս այդ հարցը անցավ և երեք վախաչվերած քարոզի մեջ խոսել եմ այդ մասին։ Ես հիշել եմ Նարեկացուն, հիշել եմ Շնորհալուն, կարող եմ աչքը երկարացնել, սկսած Գրիգոր Լուսավորչից։ Չկա մի սուրբ, որի կյանքում կենսագրության մեջ եղած չլինեն սև կետեր, բայց մարդու քրիստոնյայի առաքելությունը այն է, որ այդ սև կետերը իրեն չպետք է կասեցնեն խոսելու համար այնպիսի ահռելի երևույթների մասին, որոնք համընդհանուր վտանգավորություն ունեն և գոյաբանական խնդիրներ են պարունակում իրենց մեջ։ Մենք կապաշխար ենք, մենք ունկնդիրենք իրենց հորդորին, բայց մեր ապաշխարությունը բացարձակապես չպետք է մեկնաբանել այնպիսի իմաստով, որ մենք ձերս պիտի մնանք այնպիսի երևույթների մասին խոսելուց, որոնք համընդհանուր, համահասարակական, ճգնաժամ և առավիր կարող են ստեղծել։ Անկեղծ ասած, եթե Բագրատ Սրբազանի հետ կապված հարց հնչել է, իմ ուշադրությունից վրիպել է, ես որքան հասկացա, պարզապես Բագրատ Սրբազանի անվան հիշատակություն եղավ, բայց իր հետ կապված հարց չի եղել։ Ինչ վերաբերում է հարցին, ուրեմն սկզբից եւ հետ ասեմ, այն դիրքորոշումները, այն մոտեցումները, որ ունեցել է Բագրատ Սրբազանը, այդ դիրքորոշումները նաև արտացոլված են եղել Գերագույն Հոգևոր Խորհրդի հայտարարություններում։ Խնդիրը պետք է փնտրել բոլորովին այլտեղ։ Ինչ որ մի պահից սկսած Բագրատ Սրբազանը ներգրավեց այնպիսի պրոցեսի մեջ, որը ենթադրում էր քաղաքական գործիքակազմերի օգտագործում։ Եկեղեցին ինստիտուցիոնալ առումով քաղաքական գործիքակազմեր չի կիրառում։ Իշխանության հասնելու որևէ ձգտում, որևէ առաջնահերթություն չունի։ Եվ եթե հետևել եք մեր հայտարարություններին, մենք այդ հայտարարությունների մեջ արձանագրել ենք, որ հաշվի առնելով, որ քաղաքական գործունեությունը, տվյալ դեպքում քաղաքական իշխանություն դառնալու ցանկությունը անհամատեղելի է հոգևոր ծառայության հետ, այդ իսկ պատճառով ընթացք է տրվել Բագրատ Սրբազանի խնդրանքին առժամապես դադարեցնելու, կասեցնելու իր հոգևոր ծառայությունը։ Այսինքն այդ պահից սկսված Բագրատ Սրբազանը գործել է իր հոգևոր ծառայության կասեցման պայմաններում։ Այսինքն որպես վարչապետ ընդգրկված, վերապահի օրենքը չունեցել, ուժեղ մասնավորությունը, որտեղ ներողություն
գործողություն, ազգորդը պարբերաբար հնչում էր, ինք մի գործողություններում ամեն օրի վերաբար է գործությունը։ Հիմա վերաբար է գործությունը, որպես վարճապետի Անի ջան, հիմա դուք ուզում եք ինձնի շատ որոշակի պատասխան, բայց իրավիճակը ոչ ստանդարտների ոլորտից է։ Մենք ընդհանուր առմամբ այդպիսի իրավիճակ չենք ունեցել, երբ հոգևորականը տարբեր կուսակցությունների միամուր ցանկությամբ առաջադրված լինի վարչապետի թեկնածու։ Ես ինքս էլ խոսել եմ Բագրատ Սրբազանի հետ և համոզված եմ, դա իր լավագույն երազների ոլորտից չէր վարչապետի թեկնածու դառնալ։ Ստեղծվել է իրավիճակ, երբ ինքը հարկադրված է եղել ընդունելու այդ առաջարկը, որովհետև համախմբումը գոյացել է իր անձի շուրջ։ Այս իրավիճակում մեր կողմից առաջադրված գտնված միակ լուծումը այն էր, որ պետք է առժամապես կասեցվեր, սառեցվեր իր հոգևոր ծառայությունը, որպես հնարավորություն ունենա շարունակել։ Իսկ ընտրությունը իրենն է։ Բնականաբար, եթե հոգևոր ծառայությունը կասեցում է արժանապես, այս որոշման մեջ արդեն արտացոլված է նաև եկեղեցու որպես ինստիտուտի ամբողջական կեցվածքը։ Կարծում եմ, այստեղ միանշանակ որոշակի։ Ամեն դեպքում չեք կարծում, որ Բագրատ Սրբազանի հոգևոր ծառայությունը առաջնել է մոտ մեկ պատկանդաշ իշխանության նպատակով և դա դեռևս չհաջողվել է, էապես հարվածեցել է հոգևոր ծառայի հեղինակությանը, նաև որ էլ ավելի մեծացրել ծանջարդեց այդ եկեղեցու հոգևոր և պահպան իշխանությանը, չէ։ Երկրորդը չեք կարծում, որ եկեղեցու հեղինակության վրա ապես նաև որ ծառայի այդ հայտի համոթանի միջադեպից հետո վերաբարը որևէ կամ եկեղեցին առաջ որևէ կտրու կարմատական քայլերի չգնաց, օրինակ ոչ չարացի հոտին գնալ Հանրապետության հրապարակում ապոպել, որևէ գործողություն իրականացնել, որևէ տեսնել այս այդպես աննախադեպ ամոթել եկեղեցու և վերաբարը նկատմամբ։ Երրորդը այն ռեպիդ դրամաբանության մեջ Սրբազանը կորուստ պատասխանեք, ինչ է կարծում, եթե Նիկոլ Փաշինյանը նամակապահականները գան և ուզենան մեղքերից ուղղություն խնդրել ձեզանից և ապաշխարը, կկներեք նրան։ Փաշինյանի դրամաբանության որը փոխտու փախտի փախտի փոխտու, հիմա անձնի ապաշխարի, ապաշխարի անձնի, հետո դավաճանի էլի մեղքերից ուղղություն խնդրի, մեղքերից ուղղություն խնդրի նորից դավաճանի, հետո կարող ենք ճիշտ միացնել կեսը անձնի նորից ապաշխարի միջավայրի խորը երկրորդ կարճով, հետո մյուս կեսը անձնի ապաշխարի մեջ չմենան։ Դուք առանձնորեն պատրաստ եք ներել Նիկոլ Փաշինյանի նկատմամբ մեղքերի համար, թե այդ ծանր բեմը կթողնեք մնաք հարցու վրա թողածների վրա։ Ես կուզեի ապաշխարության մասին մի քանի մատնանշումներ անել, որպեսզի այս թեման մեկ ընդմիշտ փակենք։ Ապաշխարություն չի նշանակում ընդամենը խոստովանություն։ Ապաշխարություն ասվածը բաղկացած է երեք բաղադրիչից։ Առաջին պետք է խոստովանես, երկրորդ պետք է զղջաս, և պետք է փոխհատուցես, փոխհատուցել թե ուղիղ և թե այլաբանական իմաստով։ Այսինքն փոխհատուցում կարող է լինել հրաժարվել այն առավելություններից, որոնք դու ձեռք ես բերել մեղքի գործելու արդյունքում։ Հրաժարվել առավելություններից։ Հիմա, եթե դիցուկ Դավթի պարագան բերեմ, Դավիթ թագավորի։ Դավիթ թագավորը մի զինվոր ուներ, զինվորին ուղարկեց պատերազմ, որպեսզի թեժ կետ, զինվորը մահանա և կնոջ հետ ամուսնացավ։ Հիմա, տվյալ դեպքում ապաշխարությունը նշանակում է հետևյալը։
այդ հանցանքի հետևանքով ունեցած առավելությունից հրաժարվել, այսինքն հրաժարվել այն կնոջից, որը ինքը ստացել է այդ զինվորին սպանելու ճանապարհով, ավելի պատկերավոր ասելու համար։ Այսինքն ապաշխարություն այդ ձեր ասած հայտնի շուտ ասելուկի նման չի էլի, ներողություն խնդրել, անել, ներողություն խնդրել, անել եւ այլն։ Էսի էս պրոցեսը չի։ Այդ պրոցեսը ենթադրում է հոստովանություն, զղջում եւ հատուցում։ Այսինքն դու պետք է ըստ էության, եթե անկեղծ ես քո զղջումը, հրաժարվես այն առավելություններից, որոնք ձեռք ես բերել այդ մեղքի գործելու արդյունքում։ Կարծում եմ այս հարցը շատ հստակ է։ Մյուս հարցերը կիշած բազանի մուտքը արդյոք չէին հրաժարվել։ Ներողություն, հարցեր ավելացնելու։ Բայց ջան, այսպես ասենք, հետո հերթով ասա, հետո կանդրադառնանք, էլի։ Հիմա մենք ինչ չափման միավորներ ունենք, որ ասում ենք հեղինակազրկեց կամ չհեղինակազրկեց։ Հիմա տեսեք, ինչ որ մի պահ կար, հանրային լայն պահանջ էր ձևավորված, որ եկեղեցին պետք է որոշակի առաջնորդություն ստանձնի, այդ թվում նաև քաղաքական։ Եվ այդ սպասումներին համարժեքորեն չարժականքելու պայմաններում նորից որոշակի հիասթափություն էր առաջանում։ Երկրորդ դեպքում, երբ որ Բագրատ Սրբազանը արքեպիսկոպոսի հանգամանքով ներգրավեց այս պրոցեսների մեջ, այս դեպքում մենք ունեցանք ուրիշ խնդիր։ Ունեցանք ուրիշ խնդիր, որ եկեղեցին ներգրաված է չէ քաղաքական պրոցեսների մեջ։ Հիմա ամեն դեպքում, քանի դեռ մենք չունենք ալտերնատիվ սցենարները, թե մյուս դեպքում ինչպիսին կլիներ, դժվար է գնահատականներ տալ, թե եկեղեցին հեղինակազրկվեց կամ ավելի այսպես դրական այսպես բաներով զորակցությամբ համալրվեց։ Ես կդժվարանամ այդ հարցին պատասխանել, էլի, որովհետև կրիտերիաները չունեմ չափման համար, ասելու համար վնասվեց կամ չվնասվեց։ Սարդարապատի հետ կապված, ես ուղղակի չեմ տեսնում տարբերակը, ինչ պետք է անենք մենք, ինչը զինված բախումներ պետք է իրարարենք։ Գիտեք, Արցախի կորուստի հետահրելի մեր ժողովրդի բռնագաղթի հետ համեմատած, անկեղծորեն, որ ես ասեմ, ոչինչ այդքան սարսափելի չի թվում։ Եթե մենք Արցախի կորուստի հետ, այդքան զոհերի կորուստի հետ, այսքան հաշմանդամների կորուստի հետ ինչ-որ ձև գտանք, որ համակերպվեցինք, արդեն նմանօրինակ դեպքերը, որքան էլ որ սարսափելի են, որքան էլ որ անընդունելի են, որքան էլ որ մերժելի են, համեմատություններ չեն գտնում։ Իհարկե մենք հայտարարություններ արել ենք, անդրադարձել ենք այդ թեմային, բայց ես չեմ տեսնում ճանապարհը, թե ուրիշ ինչ հնարավոր էր անել։ Ներհասարակական բախումներ պետք է հրահարենք։ Ես ուղղակի չեմ պատկերացնում, թե ինչ պետք է արվեր։ Մի բան եմ հիշեցնում, Արշակ Սրբազան, դուք նաև նզովեցիք այդ ժամանակ, ինչ որ անցած, հետո այդ անցած հրավիրում եք այդ տաճարի վերահսկման հետ։ Այսինքն պատրաստվում եք այդ նզովյալների հետ նստել նույն տարածքում և նզովյալների ժամանակ, որ տաճարի վերահսկման ինչ անեն։ Բայջան, ուրեմն ես անձերի մասին չեմ խոսել, ես այդ մասին ասացի։ Ես խոսել եմ երևույթների մասին, խոսել եմ ոչ, եթե տեքստը կարդաք, կտեսնեք, որ այնտեղ անձերի մասին խոսք չկա։ Կներեք, բայց այլ հարց, նզովքը, երբ որ ասում եք նզովը, դա շատ տարբեր պրոցեդուրալ մի վիճակ է, այսպես ասելով չեն նզովը։ Շարունակեմ, ես այս հարցին պատասխանեցի, ես անձերի մասին չեմ խոսել։ Ուրիշ բան, որ հանրության մոտ այդ ակնարկները չափից ավելի թափանցիկ են համարվել, բայց ինստիտուցիոնալ նզովքը չի լինում այդպիսին, ինստիտուցիոնալ նզովքը լինում է անվանական, որոշակի, այսպես ժամանակակից լեզվով ասեմ, սանկցիաների ներդրման, թե ինչ կարող են անել և ինչ չեն կարող անել։ Ուրեմն, քանի դեռ այսպիսի ինստիտուցիոնալ մոտեցում չի դրսևորվել,
Մարդը զրկված չէ եկեղեցի այցելելուց և եկեղեցում մասնակցելուց։ Այլ հարց է, որ ինչպես քիչ առաջ ես հարցանագրեցի, դա որևէ ձևով չպետք է մեկնաբանել դիրքորոշումների փոփոխություն կամ մոտեցումների մեջ նահանջ։ Այս միջոցառումներին մենք ունենք բավականին հյուրեր, ինչպես հոգևոր անձեր, որովհետև հրավիրված են մեր քույր եկեղեցիների, քրիստոնեական տարբեր եկեղեցիների ներկայացուցիչներ, սկսած տիեզերական պատրիարք, Վատիկան, այսինքն կաթոլիկ եկեղեցին, մեր բոլոր քույր եկեղեցիները, այն որ մենք կոչում ենք մեկ ընտանիք, հին Արարատեան եկեղեցիների ներկայացուցիչները, ընդհուպ սկանդինավյան երկրների բողոքական եկեղեցիների, անգլիկան եկեղեցիների ներկայացուցիչներ, բավականին թվով և բնականաբար յոհանորդությունը և մեր տաճարի վերահոցումը բնականաբար ունի նաև իր հոգևոր կողմը, որտեղ որ մեր եղբայրների մեզ հետ համատեղաղոտքը շատ կարևոր է և հատկապես կարևոր է, որպեսի այդ օրերին նրանք մեզ հետ դեմեն և մենք նրանց հետ կիսում ենք ոչ միայն հաց, ոչ միայն աղոտքը, այլ նրանց հետ կիսվում ենք մեր մտահոգություններով և ինչու ոչ նաև մեր ցավերով ևս, ինչպես որ ուրախությունն ենք նաև կիսով։ Ինչ ասել է աշխարհիկ հյուրերի օտարերկրյա, օտարերկրյա այդպիսի մենք մասնավոր հրավիրյալներ չունենք, քաղաքական գործիչներ և այլն, բնականաբար հրավիրված է Հայաստանում պրեզիդենտ դիվանագիտական ներկայացությունների ղեկավարները, այսինքն այն դեսպանները, որոնք որ Հայաստանում ռեզիդենտ են, ոչ թե Հայաստանի համար բոլոր երկրների դեսպանները, որը շուրջ թվով այսօր 38-ն են Հայաստանում, և նման ներկայացուցիչներ մասնավոր չունենք։ Մնացածը մեր հայազգի զավակներն են աշխարհի բոլոր կողմերից, բնականաբար թե որոշակի կազմակերպությունների հայկական ներկայացուցիչներ և հիմնականում մեր բոլոր բարերարները, որոնք որ բավականին մեծ թիվ են, այդ բարերարների թիվը և նրանցի ուղեկցողներ, ազգայիններ և բոլոր թեմերից նաև ուխտավորների խմբեր են գալիս։ Նույն կերպ նաև մեր հայաստանյաց թեմերի ներկայացուցիչ ուխտավորական խմբեր են գալու ներկային լինելու միրոնորդնությանը և Բելոռուսի մասին առանձնացրեցիք, չգիտեմ ինչու, մենք որևէ նախագահի չենք հրավիրել և մասնավորապես Բելոռուսը շեշտելու համար, բայց քանի որ պրեզիդենտ դեսպան կա Բելոռուսի Հայաստանում և դեռևս Հայաստանի և Բելոռուսի հարաբերությունները ինչ որ կերպ ոչ սառեցված են, ոչ դադարեցված են, հուսով ենք, որ այդ էլ պիտի լուծվի ավելի բարվոք ձևով, բնականաբար Բելոռուսի դեսպանում ևս հրավիրված է։ Հիմնականում այս է, եթե ավելի մանրամասն ինչ-որ բաներ չունենք, ցանկեր չեն տա։
Գիտեք, որ ցավոք Մայր տաճարի հրապարակը Սուրբ Պետրոսի հրապարակը չէ իր չափերով։ Եվ հատկապես զանգակատան շուրջը կաթողիկոսներին հուղարկավորելու այլևս տեղ չկա նաև, եթե գիտենք, որ պատմության ընթացքում շատ կաթողիկոսներ նույնիսկ դուրս են մնացել կամ իրենց տարբեր բանկերում ու եկեղեցիներում են թաղել։ Նման գաղափարը բնականաբար Վեհապար Հայրապետին եղավ, որ այլևս այդ դրսում չթաղելու համար և այդ ամբողջ հրապարակը չվերածելու գերեզմանատանը, սկսվեց կառուցումը այդ կաթողիկոսական դամբարանի, որը հիմնականում նաև ամենօրյա և անընդհատ ծառայելու է իբրև մատուռ աղոթքի և մոմավառության։ Գիտեք, կաթողիկոսները կա Աստված, ինչպես ունեցել ենք նախկինում էլ 40 տարին մեկ են թաղում, 30 տարի դա ամենօր չի լինում։ Եվ այդտեղ ամենօր իբրև աղոթքի և մոմավառության մատուռ ծառայելու է մեր հավատացյալ ժողովրդին։ Ասեմ ձեզ, որ այս նորոգություններից հետո Մայր տաճարում այլևս մոմավառություն չի լինելու։ Մյուսը, ինչ որ չգիտեմ որտեղից է եկել այդ գաղափարը, որ այնտեղ կարող են թաղվել նաև ինչ որ բարերարներ, ես նման բան չեմ լսել ու չեմ էլ պատկերացրել և նման բան չի կարող լինել, ձեր տեղեկությունների աղբյուրը ինչն է, չգիտեմ, գուցե որևէ մեկի լուրջ կարծիքն է, բացի դրանից այդ դամբարանը և մոմավառության մատուռը, աղոթքի և մոմավառության մատուռը կառուցվում է մեկ բարերարի միջոցով, այսօր ցավոք արդեն հանկության պարոն Կարնիկ Յակուբյանի և նրա ընտանիքի բարերարության միջոցով, որով զբաղվում է իր եղբոր որդին, և բոլոր նյութական հարցերով էլ զբաղվում են նրանք։ Այս պարագային ես ձեզ որևէ գումարի մասին չեմ կարող ասել, եթե միայն չխորհրդակցեմ պարոն Յակուբյանի ընտանիքի հետ։ Մյուսը, այո, եթե, գիտեք, հարցներանում է, որ վերաթաղում նույնիսկ, եթե լինի, դա կարող է, որովհետև եթե մենք վերցնենք պատմական, դուք անշուշտ չեք հիշի հավանաբար, որ ընդամենը 96 թվականին էր, երբ Խորեն Մուրադբեկյանի աճուրները Սուրբ Կայանե վանքից տեղափոխեցինք Մայր, Աթոռ և Զանգակատան կողքը թաղեցինք։ Եվ կարծում եմ այն ժամանակ որևէ մեկը անհանգստություն չարեց, թե ինչու են Կայանե վանքից երջանկայի հիշատակ Խորեն կաթողիկոսի աճուրները տեղափոխում Մայր, Աթոռ։ Կան իրավիճակներ և կան անհրաժեշտություններ։ Բայց համենայնդեպս մենք հիմա ծրագիր չունենք նման, բայց ես ձեզ օրինակ բերեցի, որ այդպիսի խոր անհանգստությամբ մի նայեք նման հարցեր։ Ուրիշ ինչ կարծեր հարցի մեջ, ոչ։
Վերջից սկսենք։ Ուրեմն Նուրան Պատրիարքը որոշ առողջական խնդիրներ ունի և իր մասնակցությունը հնարավոր չի լինել։ Արամ Կաթողիկոսի հնարավոր այցելության հարցը քննարկում է, դեռ վերջնական սպառիչ պատասխան չունենք։ Սահակ Պատրիարքը հաստատված է, որ մասնակցելու է միջոցառումներին։ Խաղության պայմանագրի մասով կարծում եմ դրա մասին պետք է խոսել առարկայորեն այն ժամանակ, երբ որ մենք տեքստ ունենանք ձեռքի տակ։ Հիմա տարբեր անկյուններից տարբեր այսպես մեկնաբանություններ, տարբեր տեղեկատվություն է տրամադրվում։ Դրանք առարկայական դատողություններ, քննարկումներ անելու հնարավորություն չեն տալիս, բայց ինչ վերաբերում է մտահոգություններին, մտահոգությունները գլոբալ պայմանավորված այսօրվա ստեղծված իրավիճակով։ Անգամ այն դիսկուրսը, որը ծավալվում է խաղության պայմանագրի համար սահմանադրության փոփոխության պահանջ և այլն, դրանք արդեն իսկ մտահոգիչ են, կամ հնարավոր անկլավների կամ էքսկլավների հանձնման վերաբերյալ, ինչ իմունքներով են լինելու սահմանագծումը, սահմանազատումը։ Հիմա մենք երբ որ հայտարարություն արեցինք, ասեցինք, որ սահմանագծում և սահմանազատումը որպես այդպիսին անընդունելի չեն, բայց պետք է հասկանանք ինչ կոնցեպցիայով է այդ պրոցեսը իրականացվելու։ Այս խնդիրների փունջը իհարկե չի կարող մտահոգություններ չառաջացնել, բայց կոնկրետ խաղաղության պայմանագրի հետ կապված մտահոգությունը պետք է հասկանալ, ինչի մասին է խոսքը, նոր առարկայորեն խոսել պարզապես մեր կապարանոց հայտարարություններ ու դատողություններ չանելու համար։ Գիտեք, ես դժվարանում եմ մարդկանց սպասումներին գնահատականներ տալ, բայց նաև ողջունում եմ այդ սպասումները որոշակի հոգևոր ապրումների արտահայտություն է։ Իսկ ինչ վերաբերում է, ինչ կփոխվի, պիտի աղոթենք, պիտի գործենք, որ ամեն ինչ փոխվի, և կարծում եմ երկար ժամանակ չգնաց բացմանը, դրանից հետո կարողանանք անել, դժվարանում եմ կանխագուշակումներին տրվել։ Նաթան Սրբազանի հարցը կթողնեմ, Նաթան Սրբազանը կարող եք շարունակել։ Չէ, առաջին հարցը ինչ է, լոգոտիպը նկարտի ունեք մեր, ուրեմն այնտեղ եթե ուշադիր եղել եք, ներկայացված է Արարատ սարը, մայր տաճարը և Միրոնի կացը։ Շատ տարօրինակ է, որ Արարատ սարի ներկայացումը որպես պահանջատիրություն։ Ենթադրում եմ այս մտավախություններից ելնելով է, որ Արարատ սարի նկատմամբ այդպիսի ֆոբիաներ են ձևավորել տարբեր մարդկանց մոտ։ Արարատ սարը մեզ համար ուխտ է, ուխտ է, հիշողություն է, վերադարձ է դեպի արմատները, և պատահական չի, որ հենց այդ երեք խորհրդանիշներն ենք դրել այնտեղ։ Մարտաճարի մասին ասեցի, Միրոնի մասին ևս ասեցի, դրանք ունեմ հավաքական խորհրդանիշներ են, որոնք բնորոշում են մեր ինքնությունը։ Արարատ սարը մարդկության երկրորդ ծննդավայր լինելու իր պատմական իրողությամբ, տաճարը մեր քրիստոնյական կան ինքնության ամենացայտուն վկայությունը լինելու իրողությամբ, և Միրոնը հավաքաբար բոլոր հայերին միավորելու և համախմբելու
իր իրողությամբ։ Կարծում եմ, որ մենք ավելի արտահայտիչ խորտանիշեր չենք գտնի մեր պատմության մեջ։ Ավելին ասեմ, երկրները, որոնք չունեն այդպիսի, ժողովուրդները, որոնք չունեն այդպիսի խորհրդանիշեր, իրենք հորինում են դա։ Ես չեմ ուզում ժողովուրդների անուն տալ, բայց դուք ինձ թվում է դժվար չի ձեր մտքում ֆիքսեք, թե որ երկրներ եք այցելում և թե ինչ տեղեր եք այցելում, որոնք ներկայացնում են այդ երկրների խորհրդանիշ, բայց որոնց պատմությունը 100 ամյակից ավելի չի ձգվում։ Եվ իհարկե զարմանալի է, զարմանալի մեղմ եմ ասում, տարօրինակ է, որ մենք կամովին հրաժարվենք այնպիսի խորհրդանիշներից, որոնք 1000 ամյակների պատմություն ունեն, ինչքան էլ որ դա փորձ արվի ներկայացնել պատմական Հայաստանի վերապրուկ։ Իրականության մեջ մենք պետք ունենք այդ արժեքներին, այդ խորհրդանիշներին կարչելու, վերագնահատելու, միայն դրանց պատկերները չի, որ պետք է օգտագործենք։ Ես մի քանի անգամ այդ օրինակը բերել եմ։ Հիմա տեսեք, որևէ մեկը, որ գործի անդունում, իրենից ռեզյումե են ուզում, չէ՞։ Ռեզյումեն, որ տանում են, ներկայացնում են, ռեզյումեի մեջ մարդիկ ներկայացնում են իրենց հաջողությունների պատմությունը։ Հիմա ինչ է առաջարկում։ Մեզ առաջարկում են, որ մեր այդ հաջողությունների պատմության մի ստվար մասը ջնջենք, ասենք, քանի որ այդ հաջողությունների որոշ մասը ինչ-որ մարդկանց մոտ ինչ-որ ագրեսիաները առաջացնում։ Իհարկե կարող է նաև ագրեսիա առաջացնել, բայց դա այն է, ինչ-որ մենք ունենք։ Մենք չենք կարող մեր ծնողից հրաժարվել միայն այն պատճառով, որովհետև մեր իր զավակ լինելը ագրեսիայի առաջացնում ինչ-որ մարդկանց մոտ։ Ես ինքնությունը հենց այս կոնտեքստում, այս կոնցեպտի մեջ եմ տեսնում։ Եվ առիթից օգտվելով ես ուրիշ հարց մնաց, որ պետք է ասեմ։ Բանադրանքի վերաբերյալ։ Բանադրանքը մենք երկար ժամանակ չենք օգտագործել և աստված տա, որ երբևէ չգործադրենք։ Բայց մենք այդ մեխանիզմը ունենք։ Աստված գիտի, ես նորից չտրվեմ կանխագուշակումներին, բայց եթե դա դարձավ միակ ճանապարհը ինչ-որ աղետներից խույս տալու համար, կանխելու համար, իհարկե կասկած չունեմ, որ պետք է այդ ճանապարհի ծառայությունից էլ օգտվել։ Տրանսգենդերների մասին Նաթան Սրբազյանը ինձ ասաց։ Բանադրանքը, երբ որ ասեցի, գիտեք, բանադրանքը այդպես դյուրին բան չէ, բանադրողի համար է, որտեղ բանադրանքը հավասար է հոգևոր նորապատժ։ Չեմ կարծում, որ որևէ դատավոր նման դատավճիր արձակելուց իրեն նախատեսում։ Եվ պարզապես ուզեցի այս բացել ասել, որ այդպես մզովել, բանադրել, դյուրին այդ պետք չունի, ոչ ֆիգուրան միջակով օգտագործելու համար։ Ինչ խոսքը մեր եկեղեցու ավանդապահության մասին է, բնականաբար մեր եկեղեցին ավանդություն պահող է իր իսկ ազգային ինքնությունը և ամեն ինչ բոլոր ժամանակներում արվել է ազգային ինքնությունը պահելու բոլոր իր գործոններով, բոլոր իր կոմպոնենտներով։ Այստեղ բնականաբար ավանդապահությունը առաջնահերթ է լինում, սակայն երբ որ ես ասեցի, բայց կոնսերվատիվ չի և առաջադեմ, սա չգիտես ինչու, չհիշեցի, որը շատ ավելի մեր եկեղեցու ընդհանուր հոգևոր կերպարն է։ Ավանդապահությունը մեզանում հենց այն է, որ մենք չենք կիսում պատմականին և ներկայի, այլ ամբողջը մեզ համար ներկա շարունակական։ Տեսեք, նույն լեզվի հարցը մենք մինչև այսօր գրաբարը ողջ կենդանի ենք պահում եկեղեցում և չենք հրաժարվում, թե և շատ դիմումներ կան, թե ինչու,
գրաբարը այս չի հասկանում, այն չի հասկանում, բայց գիտեք կան արժեքներ, որոնք շատ ավելի կարևոր են, քան մի հոգու հասկանալ չհասկանալու, որը կարող է շատ հանգիստ հասկանալ։ Ի վերջո այսօր մենք չենք ապրում մագաղաթե գրքերի դարում, այսօր ամեն մեկը հեռախոսով ուղղացի իրեն հետաքրքրող գրաբարյան տեքստի աշխարհաբարը կարող է գտնել և ծանոթանալ։ Սրանք պարզապես պատճառաբանություն է երկիչ ասելու համար ոչ հայերեն բառով մահանալեր փնտրել միշտ էլ կամ։ Մենք սիրում ենք այդ բանը փնտրել և այն ինքնաարդարացմամբ զբաղվել։ Ինչ խոսքը ուրեմն ապաշխարության և մեղքի հետ կապված, պարոն նրանում է, որ նորից ուզում եմ գալու են հինդ հարցը, որ եղավ, որ շատ հստակ է և ավետարաններ ասում է, որ բժիշկը դիվանդի համար է, բժիշկը ահողջի համար չէ։ Եվ երբև է եկեղեցո ներողամտության ոգու, որ նաև մեր գրաբարյան լեզվի մեջ երկայն ամտությունը կա, համբերատրություն ու ներողամտությունը, սա զուտ քրիստոնեական շնորներից մեկը։ Եվ հարցը նրանում է, որ մենք ընդունում ենք որևէ մեղավորի, որովհետև առաջնահերթը նրան պիտի ընդունենք, բայց երբևէ չենք ընդունում մեղքը։ Եվ հենց դրանում է կայանում, որ մեղավորը գալիս է, նրանք ընդունում ենք, իր մեղքը չընդունելով, որպեսզի ինքն էլ այդ մեղքից հեռու մնա։ Սա կարծեմ թե պատասխան է բոլոր ուրիշ նաև վիճակներում նման հարցի համար։ Ինչ խոսք է Ֆրանսիայում տեղի ունեցածի համար, գիտեք, դեռևս կոշտ պատասխաններ կամ ինչ-որ բուրն այսպես շապիկը պատրելով մեջտեղ ընկնելը դեռ չի նշանակում, դու դավաճանում ես քո քրիստոնեական հիմնավոր արժեքներին, չէ պաշտպանում ես։ Շատեր կան, որ այդպես հենց իրենց շապիկը պատրելով պաշտպանության մեջ են ընկնում, բայց դա պետք է նորից էլի ժամանակակից մեր կյանքի որոշակի պահանջների համար, այսինքն սեփական վարկանիշների համար։ Մենք այդ անհանգստությունը չունենք։ Գիտեք, այսօր 21-րդ դարում բոլորը չափազանց անհանգստացած են սեփական վարկանիշի և հեղինակի, չէ՞։ Բայց որևէ մեկը չի անհանգստանում իր հոգու համար։ Եկեղեցին իր վարկանիշի համար չի, որ պիտի անհանգստանա, եկեղեցին հենց իր հոգու և իր հավատացյալներու հոգու համար է անհանգստանում հշտանից։ Եվ վերջո երբեմն բաները կան, որ պատասխանները լինում են ավելի ադեկվատ, պատասխանները լինում են ոչ ադեկվատ, և այս պարագային մենք շատ հստակ մեր վերաբերմունքը արտահայտել ենք, և կարծում եմ բոլորովին գիտեք, որ նույն այդ Ֆրանսիայի դեպքերի համար նրանք էլ մյուս կողմը ներողություն խնդրեց, որ այդ մտածված չի արվել, պարզապես եղել է ինչ-որ։ Եվ այսօր մենք աշխարհի դեմ մեր պահանջներն ու անհանգստությունները շատ ավելի լուրջ և շատ ավելի հիմնավոր բերելու ունենք շատ ու շատ ուրիշ կոնֆլիկտներ։ Ի վերջո այսօր մեր քրիստոնեական ժառանգությունն է վտանգին տակ։ Այսօր մեր քրիստոնեական ինքնությունն է վտանգին տակ։ Այսօր Արցախ աշխարհում մեր հարազատների, քույրերի, եղբայրների գերեզմաններն են պղծման վտանգի տակ, որը կարծես թե երբեք չեն էլ հիշում, որ շատ կարևոր գերեզմանները վտանգված են։
Ոչ միայն այդ, այսօր մենք պետք է նաև աշխարհին կարողանան կրկին ապացուցել, որ այն ինչ որ Արցախ աշխարհում ունենք, դա մեր։ Գիտեք, հավանաբար սուտը որքան մեծ է, այնքան վստահելի է և այդքան շատ են հավատում դրան, այս մասին չեմ ուզում երկարելու խոսելու, բայց ամեն պարագային առիթ եղավ, երբ բոլոր դուք լրագրողները դեռ պետք է շատ անհանգստացած լինեք, հատկապես այսօր այն քեզերից, որ անընդհատ Արցախի հայկական մշակութային եկեղեցական ժառանգությունը հռչակվում է որպես ոչ հայկական, այլ ուրեմն դեռևս 50-ական թվականների Բունյատովշինայի սկսածի շարունակությունը այսօր լուրջ թափեր առավ, այս սրանք մեզ համար շատ ավելի մեծ անհանգստություններ։ Չմտածեք, որ քրիստոնեական արժեքների նկատմամբ ինչ-որ վիրավորական բան կարևոր չէ, բայց այսօր մենք ազգովին նույն քրիստոնեական արժեքների և ինքնության պաշտպանության շատ ավելի կարևոր դիտիք ունենք։ Կան նրանց համար։ Գիտեք, հաճախ երբ որ խոսում է համերաշխության մասին, ինձ մոտ տպավորություն է ձևավորվում, որ համերաշխությունը ընկալված է որպես մի բուտաֆորիա։ Համերաշխությունը ընդհանուր առմամբ ես կարծում եմ ոչ թե հասարակության անդամների մեկը մյուսի նկատմամբ թույլ տված վրիպումների նկատմամբ դրսևորված անդուրժողականության արգասիքն է, այլ համերաշխությունը խորը, բարոյական, հոգևոր, գաղափարական ընդհանրությունների ամբողջություն է։ Այդպիսի ընդհանրություններ այսօր մենք հասարակության մեջ չունենք։ Իհարկե, ես չեմ վիճի ձեզ հետ, որ այդ համերաշխությունը ձևավորելու մեջ եկեղեցին մեծ առաքելություն ունի, բայց ես չեմ պատկերացնում իրավիճակ, երբ եկեղեցին պիտի կարողանա հաջողել իր ողջ ներուժը ներդնելու միջոցով, եկեղեցին պիտի կարողանա հաջողել համերաշխություն համերաշխության հասնելու ճանապարհին, երբ հասարակության ամենատարբեր շերտերը ուղղակի խանգարում են այդ համերաշխության ձևավորման, այդ թվում նաև իշխանությունը։ Հիմա տեսեք, ընդհանրապես ցանկացած հեղափոխություն հրապարակ է նետում անհամերաշխության հսկայական չափաբաժին։ Կամա ակամա ստեղծվում են բարիկադներ։ Այ երբ 18 թվականին տեղի ունեցան քաղաքական հայտնի իրադարձությունները, անկեղծորեն ասած, դրանք ինձ մոտ մեծ վախեր էին առաջացնում։ Վախեր էին առաջացնում ոչ միայն անորոշության առնում, այլ որովհետև կամա ակամա ստեղծում են դիմակայություններ, իսկ այդ դիմակայությունները ժամանակի հետ, կարճ ժամանակի հետ դուրս չեն գալիս։ Մենք ունեցանք պատկեր, երբ վստահեմ այստեղ ներկա եղող շատ մարդկանցից շատերն են, երբ ընտանիքում անգամ ազգականները միմյանցից չեն շփվում, երբ որ մենք անդրադառնում ենք, թե դա ինչից էր,
մենք դժբախտաբար վերադառնում ենք 18 թվական, որովհետև 18 թվականին ընտանիքի տարբեր անդամներ, տարբեր քաղաքական հայացքների պատճառով չէին կիսում միմյանց մոտեցումները և անգամ հրաժարվում են միմյանց հետ խոսել։ Այդ հակադրությունները սրվեցին ժամանակի մեջ։ Հայտնի այդ քաղաքական հետապնդումները, տնտեսական հանցագործությունների, կոռուպցիոն, չգիտեմ, գործարքների անվանումներով շարունակվեցին։ Դա ևս խորացրեց հասարակության մեջ բևեռացումները։ Գիտեք, թող երբեք չթվա, որ ես հանցագործներին նկատմամբ մեղ վերաբերվելու կամ հանցագործությունները պարտակելու, այսպես քարոզ եմ իրականացնում։ Բայց դրանք պետք է իրականացվեն չափազանց զգուշությամբ, պետք է իրականացվեն օրենքի տառին խիստ համապատասխան, և պետք է իրականացվեն հանրային հասարակական անդորն ու անվտանգությունը դույզն իսկ չխախտելու մտահոգությունից առաջնորդված։ Հիմա այս պայմաններում խոսել միայն եկեղեցու ուժերով հանրային համերաշխության վերականգնման մասին չեմ կարծում, որ իրատեսական է։ Դժբախտաբար ունենք այդպիսի պատկերը։ Էլ չեմ խոսում հանրության մեջ իրականացվող ալտերնատիվ բարոյականության քարոզի մասին։ Հիմա դուք հիշատակեցիք ամենացայտուն օրինակը, ասեմ, գեղեցկության մրցույթի մասնակցության վերաբերյալ, չէ՞, տրանսգենդերի տենդենսները։ Հիմա ազատության վերաբերյալ մարդկանց ընկալումների տարբերությունը։ Ուրեմն ոմանց համար ազատությունը ամեն ինչ անելու միջոց է, ոմանց համար ազատությունը ինչ որ չուզել չանելու միջոց է։ Հիմա այս տարբեր ընկալումները ինչպես պիտի համադրվեն։ Ընդհանրապես ժամանակակից հասարակության մեջ ազատության վերաբերյալ ընկալումները բացարձակապես այլ են, քան այն, ինչ որ գոյություն ունի քրիստոնեության մեջ։ Հիմա այս ընկալում արժանապատվության վերաբերյալ, պետության ֆունկցիայի վերաբերյալ, ոմանց համար պետությունը բարեկեցության հասնելու միջոց է, իսկ իրականում պետությունը սեփական ինքնությունը պահպանելու միջոց է։ Սրանք հասկացություններ են, ըմբռնումներ են, որոնք պետք ունեն հանրության կողմից միանշանակ ընկալվելու։ Բայց եթե հանրության տարբեր շերտեր, տարբեր խավեր, տարբեր կերպ են ընկալում սա, սա պրոբլեմ է դառնում, խորապես պրոբլեմ է դառնում հանրային համերաշխության հասնելու ճանապարհին։ Չեմ կարծում, որ որևէ կաշկանդվածություն կա իշխանություններին գնահատական տալու, որովհետև այն գնահատականը, որ ամենայն հայոց կաթողիկոսի կողմից տրվել է, և նաև այն հորդորը, որը ուղղվել է հրաժարականի պահանջով, դա ուղիղ կեցվածքի և դիրքորոշման արտահայտություն է։ Ասուլիսի մասով վիապարայրապետ ինքը պետք է որոշի, երբ ասուլիս տա, երբ ինչ-որ հարցերի ուղղված իրեն, պետք է արձագանքի, պետք է պատասխանի, և ես կարծում եմ, որ երբ ամենայն հայոց կաթողիկոսի կողմից նպատակահարմար կնկատվի այս կամ այլ ֆորմատով լրատվամիջոցների հետ շփումներ ունենալ, մեր տեղեկատվական համակարգի կողմից կծանոցվի պատշաճ կարգով լրատվամիջոցներին։ Ավելին այս պահին չեմ կարողացել։ Ես ուղղակի այս պահին մի հայտարարություն էլ անեմ, որ նախաբանիս մեջ հավանաբար վրիպեցի։ Ուրեմն գիտեք երևի, որ հրավիրատոմսերով է նախատեսված անցկացնել մեր արարողությունները, և ցավում ենք, որ ոչ բոլորին է ուղղակի այն տարածքներում
որտեղ որ միջոցառումը իրականացվելու է, ցավում եմ, որ ոչ բոլորին է հնարավորություն ստեղծվելու այդ տարածներից հետևել արարողություններին։ Բայց ամբողջ մայրտաճարի բակը այդ օրերին բաց է լինելու, իհարկե անվտանգային և տեղաշարժի որոշակի այսպես ուղենշումներով, տաճարի տարածքը ամբողջը բաց է լինելու և մարդիկ հավատացյալները հնարավորություն են ունենալու արարողություններին հետևել դրված էկրանների միջոցով կամ եթե ինչ-որ հասանելի մոտիկ վայր լինի, այդ հասանելի վայրի միջոցով։ Բայց հաշվի առնելով, որ իհարկե ոչ բոլորն են այնուամենայնիվ հնարավորություն ունենալու մոտիկից հետևել, վեհապարի տնօրինությամբ մայր տաճարի և միռոնորդների արարողությանը հաջորդող շաբաթվա ողջ ընթացքում մայր տաճարում մատուցվելու են պատարակներ։ Այդ մասին պատշաճ կարգով կիրազեկվի և պիտի խնդրեինք այս առիթը ևս օգտագործել հավատացյալներին հորդորելու, խնդրելու, որ իրենք ևս այդ օրերին մասնակցություն ունենան պատարակներին։ Պատարակները լինելու են երեկոյը։ Եվ կարծում եմ, որ մեր ժողովուրդը այս ձևով նաև հնարավորություն կունենա մայր տաճարից իր կարոտը առնելու։ Մի բան ճշտ եմ, պետք է անվտանգային միջոցառումները պետության աջակցությամբ։ Չէ, մենք դիմել ենք հասարակական կարգի պահպանության պետական կառույցին, ոստիկանության ծառայություններին և իրենք պատրաստակամություն են հայտնել աջակցելու այս աշխատանքին։ Ես դժվարանում եմ ասել, կգա թե չի գա, բայց հրավիրված է, քաղաքապետարանը որոշակի ներգրավվածություն ունեցել է արարողությունների նախապատրաստական աշխատանքների մեջ, իհարկե նորմալ հարաբերությունների պայմաններում այդ ներգրավվածությունը կազմակերպական աշխատանքներին ավելի զգալի, ավելի մեծ կլիներ, բայց հաշվի առնելով նաև ներկա վիճակը դժբախտաբար այդչափ մեծ չի եղել։ Բայց այնուամենայնիվ խոստովանում եմ, որ որոշակի աջակցություն տրամադրվել է այս արարողությունների կազմակերպման աշխատանքներին։